Donuts. Բարև, ձեզ հետ է Արփինեն եւ Լարիսան։ Մենք որոշել ենք, որ դիսի մեր կանալներին դնենք գովազդներ։ Հիմա մենք ձեզ ցույց կտանք այդ գովազդները։ Առաջին գովազդը ցույց կտեն այսիկը։ Բարձնի կոշիկներ։ Ամենալավ կոշիկներն են աշխարհի։ Իմ մայրիկը սրանցից շատ գոհ է։ Այս կոշիկները չեն կորկոտի, ոչ մի բան չի լինում, ոչ էլ ծղվում, ասեի։ Սա տակն է, սա էլ հերը։ Երկուսն էլ կարող են ձեզ ցույց տալ։ Իմ ոտքերին էլ ասեմ նմանակ շատ գեղեցիկ ասազում։ Հիմա ցույց կտամ։ Հիմա ցույց կտա Արփինեն մեր երկրորդ գովազդը։ Լավ, ձեզ ցույց։ Ես ցույց կտամ։ Մեր երկրորդ գովազդը պայուսակն է, դպրոցական պայուսակն է։ Երևանցիքում Վինքսերի խանութում դուք կարող եք գնել այն իմ քույրիկը Լարիսիկը, սա 4 տարի օգտագործել է ու չի քորքորվել։ Քորքոցել, չի փչացել։ Ու մեկ էլ Վինքսի խանութից նաև մենք գնել ենք սա։ Շատ լավն է, ասեմ մի մանակ ես օգտագործել եմ, մեծ չէ ուտելիք կա։ Շատ լավ։ Դե մյուս վիդեոն ցույց կտամ, մյուս գովազդը ցույց կտամ ես։ Լոլա բալզամի եւ շամպունի գովազդը։ Ամենալավ բալզամն ու շամպունն է դրանք, ինձ շատ է դուր գալիս, ես օգտագործել եմ, էլի դրա համար։ Հիմա ես մի փոքր կհետաքրքրացնեմ այս վիդեոն, երբ դուք տեսել եք ովը գիտեք ասում։ Ախ Լորա, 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 քսեմ գլխից փրփրա, բույրը տանուշ վրեց լինի, գնամ անում սոպերա։ Որպես մասին դնում եք։ Դե այսօրվա համար այսքանն է։ Այսօրվա համար այսքանը, խնդրում եմ դրեք լայքը, բաժանորդագրվեք մեր լայքի, դրեք պատիշիկներ եւ գրեք կոմենտարիներում, եթե ձեր գրածի լայքեր չդնեն, ուրեմն ձեր ուզած վիդեոն կնկարեք, դուք կգրեք, մենք անպայման կկարդանք վիդեոն։ Դե, տեսնենք, կհանդիպենք։